Մի վախեցի, ես եմ։ Ես հենց քեզանից էլ վախենում եմ։ Աննա, ի՞նչ ես անում, ո՞ւր ես գնում։ Ես գնում եմ տուն։ Պարոն գնդապետը խռացնում է, չես կարող քնես։ Նորություն չի, գործի տեղն էլ էր տենց։ Պակա։ Մի րոպե, ես քեզ չեմ կարող թողնում գնաս։ Վերևներից հրաման կա, գիշերվա ընթացքում էս տնից ոչ մեկ պիտի դուրս չգա։ Կարեն, հիմա դու հակառակը մի համոզի, ես գնում եմ տուն։ Աննա ջան, ես հասկանում եմ, որ դժվար օր ես ունեցել։ Միգուցե իմ բաժին մեղքն էլ կա։ Էй, Կարեն ջան, ինչ ես խոսում, դու ընդհանրապես կապ չունես։ Աննա ջան, ես եւս մեկ անգամ ուզում եմ ներողություն խնդրեմ քեզանից։ Ուղղակի որ դու տղա լինեիր, ինձ կհասկանայիր։ Մեր համար շատ դժվար է աղջկա ուշադրությունը գրավել։ Երբ գտնում ես քո միակ կեսին, հասկանում ես ինչքան դժվարությունների մեջով պետք է անցնես։ Հանուն սիրո պատրաստ ես լինում ամենաանհեթեթ քայլերին գնաս։ Չնայած ինչ եմ ասում, դու ինձ չես հասկանում։ Հասկանում եմ, Կարեն ջան։ Ես քեզ հասկանում եմ։ Ու համ էլ ես քեզ ներում եմ, ոչինչ, ես հիմա գնամ քնեմ, մենք առավոտյան կխոսենք։ Պակա։ Կոլոնա է լինելու ու ահավոր կինո։